մարդկային արժանապատվությունը վերդասել ու հպարտորեն առաջ գնալ։ Հակոբ Դաշյանի կարծիքով յուրաքանչյուր խոչընդոտ հեշտությամբ կհաղթահարվի։ 7 տարեկանում լրացել եմ ԽՍՀՄ սպորտի վարպետի նորմա։ Սպորտը իմ կյանքի ամենալավագույն տարիներն էր, կարելի ասել։ Սպորտը մեծ արժանիքներ է դաստիարակում մարդու մեջ։ Շատ մեծ արժանիքներ։ Եվ հայրենասիրություն, եւ մեծ բարություն, մարդիկները բոլորը բարի, լավ մարդիկներ իհարկե, հատկապես ընդիշները։ Որպես մասնագետ ձեր բերած գիտելիքները փորձում է փոխանցել նաև մատաղ սերնդին։ Հիշողությունների գիրկն ընկնելով անկեղծանում է, որ դժվարին ժամանակները հաղթահարելով ավելի է կոպվել մարզիկի հոգին։ Շատ ծանր տարիներին իհարկե, տարիներին, որ մութ ու ցուրտ էին, շատ վատ վիճակ էր, մարզադպրոցները չէր ջերուցում, սառույցեր պատում, անգամ գորգի վրա ջարդում էինք, հետո նոր սառույցները ջարդում հանում էինք, նոր երեխաներին մի կերպ մարզում էինք։ Մարզական աշխարհից այդ մասնագիտացել է նաև հոգեբանության ոլորտում, փորձելով բուժել խաղամոլությունը, որը այսօր լայն տարածում ունի։ Անդամագրվել է Գարեգին Նժդեհ ռազմահայրենասիրական կազմակերպությանը։ Կյանքը հիմնովին փոխվեց, երբ մեկնեց ռազմաճակատ՝ հայի կողքին կանգնելու։ Չէին թողնում, որպեսզի մեկնեինք, որտեղ Հայաստանի ավակականի անդամ էի եւ այլն, բայց Արցախը ավելի կարևոր էր։ Գտա, որ Արցախը պետք է մեզ։ Արցախը մեր արյունն է, մեր այրենիքը, որը համար արժեր ամեն ինչ անել եւ պետք է արել։ Հերոսամարտի տարիներին էլ անդամագրվում է հոյդաշարքերն ու կյանքը կապում կուսակցության հետ։ Բարձր գնահատելով կուսակցական ընկերների հերոսական առարկները, վստահեցնում է, որ դաշնակցական լինելը հայի արյան մեջ է։ Մեր ընկերների տղեկի վերաբերմունքը ընդհանրապես մեկ ուրիշ աշխարհ է։ Նրանց բարությունը, հայրենասիրությունը, նրանց մարդկայնությունը, որ չէին թողում նոր գնացած տղաներին, ընկերներին առաջ գնա, պահում էին թիկունքը, այնպես էին պահում, որպեսզի հանկարծ այդ տղաները, որոնք նոր են մտնել ջոկատներ, հանկարծ մի որևէ վնաս չպատճառվի տղաներին, չէին, ասենք, շահագործում կամ եսիմի, այդ բաներ չկա, հիմա ինչ-որ բաներ են պատում, ես զարմանում եմ բանակին, այնպիսի բարություններ, այնպիսի մարդկայնություններ, որ երբեք ես չեմ պատկերացնի այդպիսի գեղեցիկ, այդ ծանր պահին այդպիսի գեղեցիկ ապրումներ ես երբևէ էլի կունենամ, էլ իրականում։ Իրոք ծանր պահեր էին, պատերազմեր, վախ, սարսափ, ամեն ինչ կար, չէ, բայց մարդկային արժանապատվությունը արժեքներ այնքան բարձր էին։ Հոյդան Գեղարքունիքի մարզի թիվ 8 ընտրատարածքում ռեյտինգային ընտրակարգով առաջադրել է Հակոբ Դաշյանի թեկնածությունը։ Վերջինս ներկա բարդ իրավիճակը դիտակցելով առաջադրվում է հատուկ ծրագրով, որը հայ ազգին կօգնի բարեկեցիկ կյանքով ապրելու։ Կռիվ ենք տալիս ամեն մի իշխանության դեմ, որպեսզի կարողանա հայ մարդը արժանապատիվ, արժանավայել ապրել մեր երկրում, բայց ինչպես երևում է, դա այդքան էլ արդյունք չի տալիս։ Շատ ծանր պահեր են ապրում ժողովուրդը, եթե շփվում եք իրանց հետ, հասարակ դե ես ինքս հասարակ մարդ եմ, ես շփվում եմ մարդկանց հետ, շատ գրեթե շատ շատերին եմ ճանաչում, շատ շատերի հետ ճանապարհ եմ անցել եւ գիտեմ, թե ինչ վիճակում է ապրում հայ մարդը։ Հայ մարդը աշխատում է, չի ստանում արժանապատիվ աշխատավարձ, չի կարողանում իր տեղը գտնել, իր ուրախությունը կիսել իր ընկերների հետ։ Մենաշնորների վերացում, աշխատատեղերի ապահովում, այս խնդիրները Հակոբ Դաշյանին մտահոգելու առիթներ են տվել բազմիցս, որոնց արդարացի լուծումը տեսնում է միայն դաշնակցության ուժերով, օրենսդրական դաշտում պայքարն ուղղելով։ Իմ նպատակներից մեկը երեք բանն է, որ սիրում եմ մարդկային արժանապատվությունը։ Հույսը, հավատը, սերը։ Հույսը ապագայի նկատմամբ, հույսը մեծ հայրենիքի, մեծ Հայաստանն ունելու նկատմամբ, հավատը միմյանց նկատմամբ։ Հավատում եմ, մեր երկիրը հայը պետք է ծաղկեցնի, ինչի համար էլ չնչին աջակցություն է անհրաժեշտ, որն էլ կարող է տալ ապագա խորհրդարանը, խորհրդարան, որը նոր սկիզբ հաստատելով կհիմնի երկար սպասված արդար Հայաստանը։ Լուսինե Ավաքյան, Արմեն Սերոբյան, Երկիրն Այսօր։